Նախ սկզբի մասով արձագանքը իմ համար անհասկանալի էր, ինչ որ դավաճանության բանի մասին, իհարկե այդ ամեն ինչի մասին մենք մեր կարծիք ունենք ու բարձրաձայնում ենք, ուղղակի հիմա խոսքը դրա մասին, որ ես ուրիշ հարցեր տվել չհասկացա, այդ մասով չեմ արձագանքելու։ Մյուս մասով, ես ու մենք դեմ չենք որևէ համագործակցության այլ երկրների, նախկինում այդ փորձը եղել է, ի վերջո նույն ՆԱՏՕ-ի հետ համագործակցությունը նոր չի եղել, այսինքն դա եղել են եվրոպական երկրների հետ, բնականաբար շատ կարևոր և լուրջ գործընկերներ են մեր համար, բայց որևէ համագործակցություն իմ խորին համոզման վտանգավոր է, եթե դա արվում է ինչ-որ մեկի դեմ, այս դեպքում դաշնակցի, եթե իհարկե դա արվում է Թուրքիայի կամ Ադրբեջանի դեմ, իհարկե նրանք մեր թշնամիներն են, մենք հասկանալի է, եթե այդ ամեն ինչի դեմ լինի, բայց երբ որ արվում է ուրիշ երկրի, երրորդ երկրի դեմ ռազմավարական գործընկերոջ, դա վտանգավոր է շատ լուրջ ուղի հետևանքներով, այստեղ բացարձակ ինչ-որ մի երկրամետ լինելը չի, այստեղ զուտ ամենայն անկեղությամբ խոսքը Հայաստանի շահերի մասին է, մենք ունենք ցավոք աշխարհում տարբեր օրինակներ, որոնք այդ արանքում են մնացել ու ոչ մի լավ բան դուրս չի եկել դրանից, արդյոք դուք գնահատում եք այս ամեն ինչի լրջությունը ու հետևանքները ինչ կարող է լինել, հասկանում եք, դուք ասում եք, էլի հետ եք տանում նույն խոսքը, ես դրա համար ավելի ընդհանուր ասեցի, ես չկոնկրետացա ՀԱՊԿ-ի եւ մյուս հարցերով, հասկանում եմ ինչ ասում եք, հիմքում դա եք տնում, բայց ավելի գլոբալ, նույն ես, եթե գանք մեղավորներին, թե ինչի դա տենց եղավ, այստեղ էլ շատ ասելու հարցեր կա, եթե մենք նայում ենք 18 թվի Հայաստանի Հանրապետության քաղաքականությունը, նույն նաև տեսնում ենք, որ այսպես ասած սխալները գոնե միակողմանի չեն եղել այդ հարաբերություններում, լավ, ես չեմ ուզում ինչ-որ ուրիշ տեղ գնալ, ու այստեղ պետք է իհարկե վերանայել, պետք է խոսալ, պետք է անկեղծ լինել բոլորի հետ, բայց երբ որ ինչ-որ համագործակցություն արվում է մեկի դեմ, սա շատ լուրջ ուրիշ բաներով աղի, գիտեք, նեղացած կնոջ բանը չպետք է լինել, որ ամուսինը դավաճանում է, ինքն էլ դրա դիմաց գնում դավաճանում է, բայց դրանից ոչի բան չի շահում, ուղղակի դառնում է փչացած կներ եկել, ժողովուրդ լեզու ասած։ Անկեղծորեն, այս վերջիկտորը տենց բան, ձեր ասած ասելիքից վերջիկտորը, ձեր ասած վերջիկտորից առաջացավ, չէի ուզի, բայց անկեղծորեն ցավում եմ, որ մեր կարգավիճակը տենց եք տեսնում և մեզ դավաճանվող կնոջն եք նմանեցնում, որը պարտավոր է համակերպվի, չգիտեմ մնացած բաներ եք, բայց վերադառնալով բովանդակային պաշտոնական քաղաքական խոսակցությանը, ես ձեզ վստահեցնում եմ, եւ ես պաշտոնապես հայտարարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը որևէ մեկի դեմ, որևէ մի ծրագրում ներգրաված չի եւ իր հարաբերությունը չի կառուցում։ Եթե նկատի ունեք Ռուսաստանի Դաշնությունը եւ մեր հարաբերությունը խորացումը Արևմուտքի հետ, կարող եմ շատ ուղիղ ասեմ, Արևմուտքի հետ, օրինակ Եվրոպական միության հետ մեր հարաբերությունը խորացումը ուղված չի եւ նպատակ չունի Ռուսաստանի Դաշնության դեմ եւ նպատակ չունի այդ հարաբերությունների չգտածնել։ Նույնիսկ նպատակ չունի հարևանների դեմ օգտագործվել։ Նպատակը միայն Հայաստանի Հանրապետության անվտանգության բարձրացումն է, ոչ որևէ մեկի դեմ։ Ինչ վերաբերում է հարևաններին, հարևանների հետ մեր տեսլականը հետեւյալն է. Հարաբերությունների լիարժեք կարգավորում Թուրքիայի հետ, հարաբերությունների կարգավորում խաղաղության գործընթաց Ադրբեջանի հետ, կրկին ոչ մեկի դեմ։ Շնորհակալ եմ։